Ուրեմն ընկերոջս Սևակի հետ դուրս էին գալիս մոլից, մեկ էլ տեսնենք դրսում այնպիսի հորդառատ անձրև ա գալիս, որ փողոցները դառել են գետ։ Ավտոն էլ կայանել էինք ամենավերջում անտերանոցում։ Սևակը կուրտկեն քաշեց գլխին, թե ապեր, դե պատրաստվի, պիտի լողալով գնանք, լրիվ թրջվելու ենք։ Բայց ես Eldraive-ից էդ նոր BYD-ն էի վերցրել։ Ասում եմ՝ հանգիստ, Սևակ ջան։ Հանեցի հեռախոսս, միացրի ավտոյի խելացի կանչի ռեժիմը։ Ժողովուրդ, մեր ավտոն ինքն իրան խոտ ընկավ։ Դուրս եկավ կայանատեղիից ու կամաց, անձրևի տակով, եկավ կանգնեց ուղիղ մոլի դռների դեմը, մեր ոտքի տակ։ Սևակը քարացել էր։ Մոլի դեմը կանգնած մարդիկ էլ հեռախոսներով նկարում էին։ Ասում ա՝ արա, սա ավտո ա, թե ռադիոկառավարվող խաղալիք։ Էդ Eldraive-ի տղերքը մեզ պրոստու ավտո չեն տվել, իսկական հավատարիմ շուն են տվել, որ կանչում ես, գալիս ա։